Պարոն Մարտպետ, արդյոք արտահայտ խորհրդանական ընտրությունները դուք կդրկվելու եք իմ քարեդաշինքի նախաձեռնությանը։ Այո։ Ինչու նման որոշում կայացրեցիք։ Դուք եք կայացրել, թե միգուցե կուսակցություն ունեցան։ Համատեղ։ Ինչպես է գնահատում ձեր շանսերը այժմ։ Չեմ փորձի իմ անձնական շանսերը գնահատել, բայց մեր թիմի շանսերը բավական բարձր։ Այսինքն այդ ամենը կախված է նաև թիմից եւ Նիկոլ Փաշինյանի հեղինակությունից։ Իհարկե։ Իսկ ձեր շանսերը ինչու՞ չեք գնահատել։ Ինչ բարական շնորհակալություն։ Ընտրությունների արդյունքները ցույց կտա։ Իսկ բացի ձեզնից արդեն հայտնի են, թե ովքեր կլինեն Գեղարքունիքի մարզում վարկանիշային թեկնածուներ։ Դերևս քննարկում են, հիմա ես անուններ չհրապարակեմ, որտեղ վերջնական հստակեցում չ։ Այսինքն ում թեկնածուներ քննարկում են, գուցե փոխ մարզպետների կամ ցանկում փոխ մարզպետեր էլ կան եւ մեր այլ գործընկերներ, կուսակցականներ։ Այսինքն ձեր մրցակիցները ովքեր են դիտել։ Դեռ հստակ չի, տարբեր անուններ են շրջանառվում, այնպես որ ես բարակալում, դուք առաջադրվել եք ՈՒԱԿ-ի կուսակցության համար ձայներ ապահովելու համար, թե միգուցե նաև հետագայում պատգամավոր։ Հետագայում պատգամավոր կաշխատեմ, թե մարզպետ կմնամ, ժամանակը ցույց կտա, կուսակցությունը կորոշի, ես ընտրվել եմ ընտրություններում հաղթելու համար։ Նախկինում թե մարզպետերը, թե նախարարները հանրապետական կուսակցության պարագայում առաջադրվում էին նաև վարչական ռեսուրսներն են օգտագործում, լծակներն են օգտագործում, դուք օգտագործել եք վարչական լծակներ։ Մեր ամբողջ թիմը, գիտեք, օր ու գիշեր խոսում է դրա մասին, որ ամենևին չի օգտագործվելու եւ թույլ տվեք ասել, հիմա դրա կարիքն էլ չկա։ Մենք մեր հասարակության մեջ բավական բարձր վարկանիշ ունենք եւ ամենևին կարիք չկա վարչական որևէ ռեսուրս կիրառել։ Մարզում ասես առաջնային ինչ խնդիրներ կան կուտակված, շատ են նշում Սևանա լճի հետ կապված խնդիրների մասին, վարչապետում իսկ աշխատանքային խումբ էր ստեղծել Տիգրան Ավինյանի գլխավորությամբ։ Ես անընդհատ նշում եմ, որ Գեղարքունիքի մարզի սիրտը Սևանա լճն է եւ մարզում ցանկացած գործողություն պետք է ելնի Սևանա լճի վրա, արդյոք դա ազդելու է թե ոչ, այնպես որ հիմքում Սևանա լճն է, մարզում խնդիրները բազմաթիվ են, ծայրահեղ խնդիրներ ունենք, ծայրահեղ հարուստ, ծայրահեղ աղքատ, լավ բնակեցված խոշոր գյուղեր, սահմանամերձ գյուղեր, որոնք բնակության բավական նվազման միտումներ կան կամ եղել են առնվազն, այնպես որ խնդիրներ շատ-շատ ունենք, հսկայական բարդ աշխատանք է սպասվում։ Իսկ տրամադրությունները ժողովրդի ինչպիսին են, հակված են առավել իշխանական ուժի ներդրելու, թե ուսումնասիրությունը քաղաքացիները չփոխում են։ Բնակության տրամադրությունները բավականին լավն են, շատ լավ է տրամադրված, որովհետև նախ այս կարճ ժամանակահատվածում տեսնում են այն փոփոխությունները, որոնք կան հեղափոխությունից հետո։ Բազմաթիվ տարբեր ոլորտներում։ Տեսեք, շինարարության ոլորտում բազմաթիվ սկսած դպրոց մանկապարտեզներից, ճանապարհներից փոփոխություններ կան, համայնքների աշխատավոճում, փոփոխություններ կան կրթական, դաստիարակչական, տարբեր մշակութային խմբակների եւ այլնի կյանքում, եւ այդ բոլորը իհարկե ասել հիմա հսկայական է, փոփոխությունը չենք կարող, բայց մարդիկ տեսնում են միտումը, որ հիմք է դրվում այդ ոլորտներում նորանոր փոփոխություններ անել եւ նոր առաջընթացներ գրանցել, եւ նաեւ դրանով է պայմանավորված վստահությունը, որ հույս ունեն, որ քաղաքական մեր թիմը այս կուրսը կշարունակի եւ ամիս ամիս, տարեստարի նորագույն փոփոխությունների ականատես կլինեն բնակիչները։